Դա ժողովուրդ ջան, փոքրիկ խնդիրներ ինտերնետի հետ կապված, հետո լուծվեց։ Ոչինչ, այնտեղ թերություններ լինում են։ Կարևորը որ ավելի լուրջ հարցերը լուծված լինեն։ Կներեք, ձեզ որ այսպես անընդհատ բարդություններ է լինում կապվելու համար, բայց ամեն դեպքում հազար ներողություն, ամենակարևորի մասին այսօր հիմա կշփվենք։ Հեռախոսի հետ կապված խնդիր չկա արդեն։ Թույլ տվեք ևս մեկ րոպե ձեր համբերությունը շահագործենք, շահագործեմ, եթե սուրճ պիտի խմեք, վերցրեք, որովհետև մի փոքր նախատեսված է զգուցե և երկար շփվենք, որովհետև այս 2-3 օրերի ընթացքում ահագին ամենատարբեր բաներ են տեղի ունեցել, ուստի կանդրադառնանք ամենատարբեր բաներին, հասկանանք այդ ինչ է ընդհանրապես, միասին հասկանանք։ Կխնդրեմ անձնական նամակներ չուղարկել հարգելիներս այս պահի դրությամբ։ Ընկերության հայտեր նույնպես չուղարկել, որովհետև դրանք ինձ մի փոքր կարող են խանգարել ու շեղել, քանի որ այդքան էլ արհեստավարժ չեմ դեռ, ու եթե դերի հարցով այդ ամեն ինչը հետո կդիտարկենք, էլի։ Ըստ մեն խնդրում եմ իսկապես այդ ամեն ինչը թողնենք ու իրար լսենք։ Նախ լավ, սկսենք, հետո մեր ընկերները ընթացքում կմիանան։ Նախ բոլորիս համար գանք հետևից, վերջի, ամենասկզբից այս դեպքում։ Բոլորիս համար բավականին ցավոտ մի թեմա է, խոսքը Գորիսի մասին է, Գորիսի դեպքերի մասին է։ Այդտեղից հերթով գանք ընդհուպ մինչև այսօր ինչ էր տեղի ունենում ու վաղը ինչ է լինելու։ Գորիսի հետ կապված արգելներս, նախ ես կցանկանամ ուղղակիորեն խոսքս հղել Սյունիքի մարզի, ընդհանուր Սյունիքի մարզի մեր հայրենակիցներին, ու միասին հասկանանք, էլի, ես ոչ մեկի հետ լավամարդ կամ վատամարդ հարցերի մեջ չեմ թաթախվելու, եթե իմ պետությանը հարկավորա, որ ես լինեմ վատամարդ, ես կլինեմ վատամարդ, խնդիր չկա, բայց փորձենք ճիշտ ընկալել, ճիշտ հասկանալ, ինչա տեղի ունենում։ Բավականին խրոխտ հայրենասիրական խոսքեր են հղվում մարդկանցից, ովքեր հայրենասիրություն բառը թուղթ ու գրիչը 10 ձեռները 3-ից սխալ կանեն մինչև գրելը։ Մենք եկեք հասկանանք, ինչով ենք զբաղված ընդհանրապես։ Հայրենասիրությունով իհարկե ցավալի է, որ ազատագրած մեր տարածքները մենք չկարողացանք պահել, այդպես է ստացվում, նու կներեք, չկարողացանք պահել, չկարողացանք, իրա պատճառները բոլորին արդեն հայտնի են երևի, չգնամ ամեն անգամ ամենասկզբից սկսեմ, ու այսօր ունենք ցավալի հարցեր, այո, Հայաստանի սահմաններն է, գծում Հայաստանի ու Ադրբեջանի, այսպես ասած սահմաններն են գծում։ Սիսիանցիները, սյունեցիները ընդհանուր առմամբ փակել էին ճանապարհը վարչապետի։ Մենք հարց տամ, իսկ ումից եք վերջի վերջո սպասում, թե ոնց է լինելու սահմանները, ում պատասխանին ենք սպասում, ում միջնորդությանը, միջամտությանը, ասենք ոնց եք պատկերացնում ընդհանրապես։ Եղբայրներ, Սյունիքի պատմությունը վստահ եղեք, ես շատ սյունեցիներից ավելի լավ գիտեմ, որովհետև իսկապես հարգում եմ, պաշտում եմ սյունեցիների մարտական ոգին, որը որ բոլոր հազարամյակների ընթացքում իրենք ցույց են տվել։ Անգամ ես փոքրիկ դեպքով սկսեմ, փոքրիկ պատմվածում մեր պատմությունից մեջբերումով, պիտի ասեմ, որ մեր բոլոր, գրեթե բոլոր հայկական արքաների թիկնապահ զորքը բաղկացած է եղել սյունեցիներից, ու կա մի պատմություն Հովհաննես Շիրազի հետ կապված, երբ որ Հովհաննես Շիրազը այցելում է Սյունիք, Սյունիքի մարզ, այնտեղ սյունեցիները մոտենում, ասում են Շիրազ,
Ոնց է ստացվում գյումրեցիների մոտ գրելը, ստեղծագործելը ստացվում, այս սյունեցիների մոտ այդքան էլ չի ստացվում, այսինքն ավելի շատ գյումրեցիների մոտ է ստացվում։ Ինչին Շիրազը պատասխանում, ասում է, որովհետև արգել ես, գյումրեցին գրի մարդ է, սյունեցին սրի մարդ է։ Այո, պատմությունը ցույց է տալիս, որ հենց այդպես է, մեր սյունեցիները իրենց մարտական ոգին ոչ ոք չունի, ու իրենք միշտ իրենց արյան մեջ սրսկած եղել են իսկապես սրի մարդիկ, իսկապես կռվողներ, իսկապես հավատարի մարդիկ։ Ներողություն։ Ուրեմն սյունեցիները փակում են ճանապարհը, սյունեցիները փակել են ճանապարհը, մի քիչ երկակի հարցը այստեղ, թե սյունեցիներից ովքեր են փակել ճանապարհը, իհարկե մեջները կլինեն մարդիկ, որ ունեն իսկապես հարցեր, բայց երբ որ ունենում ես հարցեր, բնականաբար ակնկալում ես նաև պատասխաններ, չէ՞, ոչ թե հարցը դրած կռիվ տալով գնում ես, այս հարցը պիտի ակնկալի պատասխան, որի հետ դու կարող ես կամ համաձայն լինել, կամ համաձայն չլինել, բայց պատասխանը պիտի հնչի։ Հարգելի սյունեցիներ, թույլ տվեք, մենք էլ լսենք։ Սյունիքը 1000 անգամ կներեք, մենակ ձերը չի։ Դա անձամբ կոնկրետ իմ պասպորտի վրա, անձնագրիս վրա գրված է ՀՀ քաղաքացիություն։ ՀՀ քաղաքացիությունը Երևան քաղաքը չի։ Հասկանում եք։ Ունենք հարցեր Սյունիքի մարզով։ Սյունեցիները հարց են տալիս, ուրեմն բարի եղեք պատասխանը լսեք, որպեսզի մենք էլ լսենք, մենք էլ հասկանանք։ Թե չէ մեդիա տերրորի ենթարկված դուրս են գալիս ինչ-որ բաներ ենք անում, բայց այդ ամենի պատասխանի տակից մենք ենք դուրս եկողը։ Եկեք մի հատ այսպես մտածենք, հա, եթե հենց հիմա ասենք փակել եք ճանապարհը, ասում եք մի արի, լավ չի գալիս, ու դուք միայնակ պաշտպանելու եք Սյունիքը ումից։ Դուք կարող հասկանանք մի հատ, այդ սյունեցիները միայնակ են պաշտպանելու Սյունիքը, ու կոնկրետ հարց, ումից ու ինչով։ Չէ՞ որ Սյունիքը բոլորիս հարցն է։ Ինչ է նշանակում սյունեցիները, սյունեցիների հարցով կարելի է նաև Աշոտսկում էլ ճանապարհ փակել, որովհետև Սյունիքը նույնպես Հայաստանի Հանրապետության շատ բախտածուցիչ կարևոր մասն է, ու բոլորը սրտացավ ենք դրանում, հարգելիները։ Էլ չասեմ, որ ճանապարհ փակողների մեծամասնությունը հատկապես այն մարդիկ է, ովքեր վաճառել են Սյունիքը։ Սյունիքի անվտանգությունը։ Ես Երևանում նստած, կասեք ինչի համար պիտի լինեմ այնքան սրտացավ, եթե սյունեցիները Սյունիքի ճանապարհ են փակող։ Ինչի համար պիտի լինեմ այդքան սրտացավ, եթե դուք արդեն առանձնացնում եք սյունեցիները ճանապարհ են փակում։ Առանձնացրել եք, դեր կանում եք։ Հարմար է տենց։ Լսեք, հարգելիները, սա ես հայրենասիրության մոլուսկներն եմ շատ լավ հասկանում, բայց չի կարելի գերագնահատել հնարավորությունները, եկեք այդքան չմանրանանք, էլի չէ՞, որ մեզ նույնպես տեսնում են, հետևում են հենց հիմա հատկապես։ Ինչի համար մանրանանք, ուղիղ չկա, որ դնենք, քննարկենք, հասկանանք մեր գործունեությունը, մեր պետական շահերից բխում է, թե ոչ։ Կարող ենք դա ամբռնել։ Հենց հիմա ես որ տնից դուրս եմ գալիս, գնամ, փակեմ վարչապետի ճանապարհը սահմանագծման ընթացքում, դա իմ պետության շահերից բխում է, թե ոչ։ Եթե դուք չեք մտածում, կարող եմ ես էլ չմտածել, մյուսն էլ չմտածի, ոչ ոքս չմտածենք, թողնենք մի 300 հոգու վրա կեսեսյանից կեսենգյանից իրար տողուտ են։ Այդ անգլ իհարկե մեր թշնամիները նստելու են այսպես պասեն, վերջում տեսնեն ինչ որոշեցինք, նոր իրենք հասկանան, կարելի է աշխատել մեր դեմ, թե չէ, հա։ Դուք գիտեք, որ բացի պատերազմները տեղային գոյություն ունեն էկոնոմիկական պատերազմներ, գոյություն ունեն ինտերնետային ինֆորմացիոն պատերազմներ, տեղյակ եք, հարգելիներս։ Ես մի քանի հաղորդում առաջ խնդրեցի, ասեցի մարզպետերին, քաղաքապետերին ու գյուղապետերին, պահանջում եմ, կարդացեք Խրիմյան հայրիկ, պապիկ և թոռնիկ,
Ինչպես է պետք զարգացնել համայնքները։ Ինչերի վրա է պետք ուշադրություն դարձնել։ Պետք այնտեղ գրված է պար սևը սպիտակի վրա, սևով սպիտակի վրա, որ մարդը պիտի կրթվի, վերադառնա իր գյուղը շենացնելու։ Մենք հիմի օրինակ Հայաստանում նստած ասում ենք մարդ ենք ուղարկում արտասահման սովորելու, հետ չի գալիս ծառա իր պետությանը, չէ՞։ Հիմա ասեմ, հարգելի, այս դեպքում խոսքը ասենք, թե օրինակ գորիսեցիներ, գորիսից շատ գալիս են Երևանում, սովորում են, մնում են Երևանում, հետո ո՞վ է գալու գորիսը ծաղկացնի։ Այ դրա համար կարդացեք այդ գործը, կարդացեք ու ապրեք այդպես։ Այդ ցավները տանեմ, աշտում ենք ձեզ, հասկանում եք դուք, Սյունիքը բոլորս ենք հասկանում, թե ինչ է իրանից ներկայացնում, բոլորս ենք հասկանում, բայց գործողությունների մեջ մի քիչ քաղաքացի լինենք իսկապես, տալով առնելով։ Հիմա սյունեցիներին հարց եմ տալիս, քանի սյունեցի է մինչև հեղափոխությունը հելել լիսկայի դեմ կռիվ տվել։ Չսեք եք, մեծ-մեծ չխոսանք, խնդրում եմ, մեծ-մեծ խոսալու, անկեղծ պիտի խոսանք հիմա, քանի սյունեցի է իրան հաշիվ տվել, որ լիսկայի ունեցվածքը Սյունիք կարող է և պահի, ու ո՞նց է այդ ստացվում, ուրեմն լիսկայի ճամփեն փակելու չկա, հա՞, թե՞նս տեղավորվել եք դուք ձեր մեջ։ Ես շատ եմ եղել Սյունիքի մարզում, գյուղ, գյուղ անցել եմ, ես ասում եմ ամբողջ Հայաստանը գյուղ, գյուղ, սահմանամերձերով, այն տեղերով, որտեղ որ մարդիկ չեն իմացել, որտեղ կարա մարդը ապրում, ես տեղերը մտեմ, մարդիկ մատով կպել են, ինձ լացել են, չեն հավատացել, որ մարդ կա, որ հիշում է իրանց գյուղի մասին կամ տեղը գիտի, անցել եմ, գիտեմ, Սյունիքի մարզում, ոնց որ բոլոր մարզերում, Քավոր սանիկ, հարևան բարեկամ, ես ինչի էնի, ինչ էնի, ինչի էնի, ինչ պլանի փստան, բազարներ ասախ։ Երբ որ մենք մեր հարազատին սկսում ենք ավելի թանկ գնալ, քան մեր հայրենիքը, մենք չունենք հայրենիք, ասենք բարդ է դա անցնելը։ Հիմի ես ասենք թե որոշում եմ գամ Սյունիք, Սյունիքի մարզ, իմ դեմը ինչի՞ ճանապարհ չեք փակելու։ Կփակեք պարտադիր, ես գրելու եմ, երբ որ գամ Սյունիքի մարզ, գրելու եմ, որ գալիս Սյունիքի մարզ, իմ առաջ կփակեք, որ ես իմանամ, որ Սյունիքը առանձին պետություն է, առանձին քաղաքացիություն է սյունեցիների քաղաքացիությունը։ Հարց ունեք, գալիս է, տվեք, չի բավարարի, տպեք, չգիտեմ, ոնց եք պատկերացնում, արեք, հարց ունեք, գալիս է, որ տաք։ Մարդ ասեք, գալիս եմ, որ ինձ հարցնեք, պատասխանեմ, ախպեր, բայց ձեր հարցը ում ա ուղված, ասենք կարելի է իմանալ ում ա ուղված ձեր հարցը, ուզում ես ընդունի, ուզում ես մի ընդունի, բայց դիմել ես կառավարությանը, չէ՞ այդ հարցով, ինձ ես դիմել, թե ասենք թե օշականցի ես ինչին, հրազդանցի ես ինչին, չէ, չէ, իրան ես չէ դիմել, բայց եկել է, որ պատասխանի, խիչ է խիտ պագում, ի՞նչ կապիկություն է, ես գիտ վստահ եմ, որ սյունեցիների մեծամասնությունը իսկապես սյունեցիների, Սյունիքի արժեքը գնահատողների, Սյունիքի համար Սյունիքով ապրողների 90%-ը չի եղել ճամփափագողների մեջ, բայց ախպեր ջան, դրանով մեղքերը չի քաղվում, եկել են ձեր փոխարեն փակում են, հելեք, արգել եք փակելը, թե սովոր ենք, պարկենք տանձի ծառի տակ, բերաններս վերև, ես իմ միջալուս բոլոր Հայազգին ա վերաբերվում, ինձ նույնպես, պարկենք տանձի ծառի տակ, բերաններս բացած, ելնեք այն տանձին գնի, բերաններս փոչնել վերև, ով ա ում տեղի ինչ անում, ցավը տանեմ, մենք ենք մեր տեղը անողը, մեր փոխարեն, ոչ մի բան չի անելու, դες չի լինում, եթե մեր փոխարեն ինչ-որ մեկը, ինչ-որ մի բան անում ա, ուրեմն անպայման մի օր մի բան պահանջելու ա, նա մանավանդ, որ
պատերազմից հետո այսքան բարդ իրադրությունների մեջ ձեր փոխարեն Երևանից այդտեղ հասած ճամփափագողները իրենց հանքերից ֆուրերը բերած այդտեղ փակած ճամփափակողները ձեր սիրուն աչքերի համար են փակում, թե իսկապես Սյունիքի փրկության համար։ Այդպես է կարծում։ Այդպես չի լինում։ Այդպես չի։ Ձեզ պիտի հիմա հիասթափես դեմ, այդպես չի։ Ինձ մի հատ, եթե ես գամ Սյունիք, Սյունիքի մարդ, ցույց կտակ մի մարդ, ով ոչ մեկի հետ կապ չունի ու հանք ունի Սյունիքում։ Կարո՞ղ եք։ Չէ, սա գծերը տանելու են, բոլորս լավ գիտենք ուր։ Եկեսարը գրավել է, տունը դրել է անդե, իջը ներքև բուն տանում, թե ընդեմի գյուղը մնաց թուրքին, լուրջ ես ասում, ապեր։ Այդ ո՞ր գյուղը մնաց թուրքին։ Ես Սյունած մարզի բուն բնակիչների հանդեպ ունեմ անձնական մեծագույն հարգանք որպես հայ։ Խնդրում եմ, մի հիասթափեցրեք հարգելիներս, որպես քաղաքացի արեք այն, ինչ որ պիտի անեք, ոչ թե ոնց հարմար է, լավ, դե ոնց էլ լինի յոլակի գրանք, չէ, մյուսը դուք եք։ Մյուսը դուք եք, մի արեք։ Կխնդրեմ, նախ ես ինչ եմ Սյունեցիներին այսպես ասում, որովհետև իսկապես Սյունիքի մարզում այդ անախորժությունները եղա, բայց ինքս հակված չեմ առանձնացնելու այս ինչեցիները, ինչեցիները, ուղղակի նաև հավատում եմ, որ աշխարհագրական դիրքերը տեղի բնակիչների բնավորությանների վրա ազդում են։ Ես այդպես եմ հակված կարծել ու գիտեմ, որ Սյունիքի լեռներն ու ձորերը այդտեղի մարդկանց դարձնում են անառիկ մարդիկ, հոգեպես, հոգեբանորեն նույնպես։ Ինչու եք սենց էժան անում, ստրկանում։ Խոսքս շատ փոքր մասին է վերաբերվում, բայց այդ փոքր մասը ինչ-որ ձեր գլխի վերևից թռնում ու սենց բաներ է անում, որը որ ամբողջ Հայաստանի հայերին գցում է բարդ մտորումների մեջ, ամբողջ աշխարհի հայերին։ Աշխարհը նա ուզում Սյունիքում ի՞նչ է կատարվում։ Սա ձեր հարցը չի, սա ընդհանրապես Հայաստանի հետ կատարվող ամեն բանը աշխարհի հայերի հարցն է։ Մի քիչ պատասխանատվությամբ մոտենանք դրան։ Փակեք, ախպեր, բոլորի դեմ փակեք, անկախացեք Սյունիքի մարզով, իսկ այն էլ դրեք գլխների դեր։ Ինչ կրնել որ, հետո մեզ ոչ մի բանը չպահանջեք։ Հասնենք առաջ, ուրեմն ինձ մի հատ ինֆորմացիա եկել, կներեք ես մի հատ գրիչ վերցնեմ, այստեղ փոքրիկ նշումներ եմ արել, Չիտա քաղաքից, նայեք Գորիսից գնացինք Չիտա, Ռուսաստան, սա վերաբերվում է արդեն սփյուռքահայությանը, սա խնդիրներ կան, ես չգիտեմ էլ որտեղ նմանատիպ խնդիր կա, բայց կան այսպիսի բաներ, ուրեմն պատերազմի ժամանակ Չիտայի հայ համայնքը գումարը հավաքում, որպեսզի փոխանցի հիմնադրամին կամ այս պատերազմական գործողությունների հետ կապված իր օգնությունը ցուցաբերի, մի անգամը ուղարկում է, երկրորդ անգամը հավաքում է, հետո չի ուղարկում, հետո գրում է, ասում է չենք ուղարկել, որովհետև Հայաստանի կառավարությունների հանդեպ ունենք անվստահություն։ Մարդ ուզում է լիժի փեդով Չիտայում գնաս, Արա Աբրամյան, մեր ասել, հա, թե
Թե որ դու կառավարության հանդեպ ունես անվստահություն, այնտեղ զինվորը թող մեռնի այդ հա։ Ուրեմն սիրտիր եղեք, դուք հայ չեք, եղա՞վ։ Ձեզ ինչ չտնեք ես իմ ինյութին, ֆնդխի տեղ։ Դուք հայ չեք, հայ կոչվելու իրավունք չունեք։ Ու չիտայի հայ համայնքը իրեն հայ համայնք կոչելու իրավունք էլ չունի։ Ով արժանապատիվ է իրավն համարում, թող դուրս գա այդ համայնքից, ստեղծի իր համայնքը։ Ու անկախ կառավարությունների ով լինելուց իր գործանի, երբ որ իր հայրենիքին վտանգ է սպառնում։ Ընդհանրապես ես կցանկանամ, որպեսզի սփյուռքը այժմ մի բան գոնե, ես մի բանը հստակ արձանագրենք։ Այո, դուք ֆինանսապես շատ եք օգնում Հայաստանում ապրող ձեր հայրենակիցներին։ Շնորհակալություն մեր չսպասեք, արգելիներս։ Դա, որովհետև նորմալ է։ Դա այդպես է։ Դուք օգնում եք ձեր հայրենիքին։ Դուք գիտեք մենք արտասահման գնալու ճամփեքը չգիտենք։ Բոլորս գնանք, տեսնենք հայրենիքում ու մեկ օգնելու կամ հայրենիք լինելու է արդեն, թե ոչ։ Մեկը օգնում է ֆիզիկապես, մեկը կյանքը զոհելով, մեկը այստեղ ապրելով ու հարկեր մուծելով, մյուսը դրսից ֆինանս ուղարկելով, այո, սա բոլորիս հայրենիքն է։ Այլ հարցը, թե ինչքանով արդյունավետ օգտագործվում ու ավելի արդյունավետ դառնալու համար, ճիշտ դառնալու համար, որոշ ինչ գործունեության ու գործողության ենք պատրաստ։ Դա այլ հարցը։ Մնացածը նորմալ է, արգելիներս։ Ոչ ոք ոչ ոքի թող չգերադասի։ Ես այսօր Ֆրանսիայի Անժե քաղաքից ինձ գումար էին ուղարկել 4000 եվրո։ Ու խնդրել, որպեսզի ես որպեսզի ավելի հասցեական դառնա, ես ինքս տանեմ, գտնեմ ավելի ծանր վիճակում գտնող ընտանիքին ու փոխանցեմ դա, այսինքն ավելի որ ճիշտ տեղում լինի դա։ Տաս ընտանիքի փոխարեն 11-ի եմ փորձել բաժանել, որից 1, 2, 3, 4, 5, 6, 7-ը բաժանել եմ, 4-ն էլ վաղը, այսօր չհասցրեցի ամբողջը։ Ամեն տուն մտնելուց դուք պետք է տեսնեք այդ մարդկանց։ Անգամ ծանր վիճակում նա այնպես հպարտորեն է նայում քո աչքերին, որ դու ես մեղավոր ես զգում, որ դու չես զոհվել։ Այո, այդ փոքրիկ գումարը ինչ որտեղ կարող է մի փուշ անում ամատից, բայց իրենք որդի են կորցրել, ամուսին են կորցրել, հայր են կորցրել։ Ինձ մի հատ գումարի չափ կասեք, որ կարող է լրացնել։ Սա ես բոլորիս եմ դիմում, ես էլ ունեմ հարազատներ, բարեկամներ, ընկերներ արտերկրում ապրող, ժամանակ եղել, որ ես ինքս եմ արտերկրում ապրել։ Հարգելիները, սա նորմալ է։ Ես ծրարով գումարները փոխանցելուց ասել եմ, իրենք ձեզ ասում են շնորհակալություն, իրենք խոնարհվում են ձեր օջախի առաջ, իրենք խոնարհվում են իրենց հերոսի առաջ, դուք չասեք շնորհակալություն։ Սա նորմալ է։ Կարող ես իհարկե էթիկայի կանոններից ելնելով, բայց շնորհակալ պիտի լինի հենց այո, տենց է։ Մի քիչ փորձենք անշահախնդիր սիրենք մեր երկիրը, էլի։ Մեր երկիրը սիրելուց մենք ինչ որ անընդհատ շահ ենք փնտրում, օգուտ ենք ման գալիս։ Ա, այսի որ սենց ասում է, ես սիրում եմ ես երկիրը, ուրեմն կա չկա։ Ու այսօր էլ նստել ասում ենք, արա այս գյուղը տվին, այս հողը տվին, այս ինչը տվին։ Ո՞վ տվեց։ Մենք ենք տվել։ Կարող եմ մոտավորապես ասել, երբ ենք տվել։ Դեռ 12-րդ տարում։ Բացենք պատմություն կարդանք, հիմա մեր պատմությունը չի, թե ժամանակ չունենք։ 12-րդ տարից կարդալով եկեք, տեսեք ով է տվել։ Ավելի խորն եք ուզում մանալ, դրանից առաջ կարդացեք։ Ամոթ է գիրք կարդալով, թե ամոթ է ինֆորմացված լինելը,
Թե լավ դե Google-ը կբացենք սաղ կա։ Google-ում սաղ ադրբեջանական դեզինֆորմացիա է, որը որ լցնում եք մեր հանրության մեջ։ Google-ում այդ ո՞ր մի հայնա նստած բան ավելացնում հայկականի մեջ։ Շատ քչեր է։ Իսկ դա աշխատանք է։ Հարգելիներս, իմ ընկերները ես վստահ եմ, որ շատ լավ գիտակցում են այս ամենը, բայց ես խոսում եմ, որպեսզի սա տարածվի բոլորիս մեջ։ Խոսեմ եկեղեցուց մի փոքր։ Բոլորիս ցավեցնող թեմա կապված է մի հատ եսիմում հետ, ուզբեկի հետ մի հատ։ Ասում են, այս քահանաներ, սրբազաններ, վարդապետներ, ասում են, ես քաղաքացի եմ, ես կարող եմ իմ բանը հայտնել, տեսակետը քաղաքացիական։ Լսի, քաղաքացիական տեսակետ հայտնող առայժմ լավ սրբազան, սրբազանների դասի բոլոր ներկայացուցիչներին։ Ունեք քաղաքացիական տեսակետ, Ռաձիկ Բոգը, կարող եք, իհարկե կարող եք։ Շնորհավորում եմ ձեզ Հայաստանում ժողովրդավարությունը։ Բայց հանում ես փիլոնդ հանում ես, որովհետև դա դու շեշտում ես քաղաքացիական տեսակետ։ Ուրեմն հանում ես փիլոնդ ու գնում ես քաղաքացիական տեսակետը հայտնելու։ Ոչ թե փիլոնդ հակնում ես, ասում ենք սրբազանը ասես, որովհետև այդ փիլոնը սրբազանի փիլոնն է։ Ոստես չէ քաղաքացիականը։ Քաղաք ես հիմա փիլոնով եմ խոսում, ես քաղաքացի եմ, ահա։ Թե բեմի վրայից եմ հետդ խոսում, ինչ որ սենց Հուլիոս Կեսարի կերպարի մեջ։ Ոչ, որովհետև քեզ այդ դերասանը չի խոսում, քեզ այդ խոսումը գնել է Սարգսյան, մարդ, քաղաքացին։ Քաղաքացի ես, հանում ես փիլոնը, քաղաքացիական արտաքին տեսքով գնում ես տեսակետդ հայտնելու։ Ոչ ոք դրա համար քեզ բան չի ասելու։ Կամ գոնե հասուն մարդիկ չեն ասելու։ Փիլոնը հակտա, ուրեմն դու ծառայողն ես։ Դու արարողակարգ մատուցողն ես։ Թե չէ որ սկսեմ պատմել, թե այդ փիլոնի տակ այս հարյուրամյակների ընթացքում ու ո՞նց եք ծառայել խելոք առանց քաղաքացիական բան հայտնելու։ Կամ այս գլուխները հետ կփրցնեք, կմտնեք քաղաքներդ ու յալա Հայաստանից։ Քաղաքացիական բան եմ հայտնում։ Բա որ քաղաքացին քեզի բռի կողի ընդհատակ է, սարա։ Այդ եկեղեցու տարածքը քաղաքացուն է պատկանում, հասկանում ես։ Որովհետև դա Հայաստանի Հանրապետության մեջ է, իսկ Հայաստանի Հանրապետության անգամ ընդերքը պատկանում է Հայաստանի քաղաքացուն ու նրա սերունդներին, սահմանադրական կարգ է դա։ Ով պատահել դարձել է հայկական եկեղեցին, վաղուց ծախած ռուսներին, հայկական գերհզոր եկեղեցին, վաղուց նվիրած ռուսներին, Գարեգին Բ-ի թուլության շնորհիվ, վաղուց, որովհետև կոնկրետ Ռուսաստանում, բայց նաև արդեն գյուղերով Հայաստանում, ով առիթից օգտվելով, որ մարդիկ շատ չեն կենտրոնանա, Հայաստանի առաքելական եկեղեցին վերածվել է Հայաստանի առաքելական ուղղափառ եկեղեցու։ Կարո՞ղ է այդպես չի։ Սրբազան։ Կա կոնկրետ նկար, թե ոնց է եկեղեցու մոտ սլավոնական դեմքով միած շատ սիրուն մարդու դեմք, իբր հետի մոսս խորենացին է։ Ու Վարդան Մամիկոնյանը վամպիրի դեմքով։
Կուզեք նկարները անձնական նամակով ուղարկեմ ձեզ։ Թե եկեղեցիները դուք չեք օծել։ Ուզում եք Ռուսաստանի հայկական եկեղեցիների քահանաների խոսքերը մեջ բերեմ։ Ուղափառ եկեղեցու հետ կապված։ Դուք կերել եք եկեղեցին։ Եկեղեցին ձեր անձնական բիզնեսներն է։ Բարերար գալիս ասում է դե բա ինչ անեմ, եղբայր մտարի եկեղեցի սարքի աստված ծաղկների։ Եկեղեցուն որն է նկարով էս նկարում ես բանը, Աշի Սամոյի նկարը։ Դարավ սուրբ, սրբա պատկերա, 1000 տարի հետո այդ եկեղեցին գտնելու է, ասես նայեն էս ինչ սրբա պատկերն է, բանը սուրբ Սամվելի։ Ու դուք էլ որոշել եք ում ձեր տակ ում ձեր չտակ, դու ձեռները հետ կողի կամակները դելը գնաց եք շնորհակալություն, որ երբեք կյանքում ձեր չտակ մեզի։ Ու այդ եկեղեցին մերն է։ Կամ կծառայեք, կամ ռատ կնեք, իմ իջանես ողջունում եմ, չեմ չկաղացած ես թե որ գյուղում էր, կամ որ քաղաքում, որ չթողեցին մտնի եկեղեցի։ Այո, շատ լավ է կարը, նորմալ է, կամ պիտի նա ծառայի, կամ չծառայի։ Ունի քաղաքական հայացքներ առանց փիլոն ու խաչ։ Խաչը փոքրիկ կարող ասած ունենա, որ ճերևած ու բոլորս են ունեն։ Փիլոնով քաղաքական հարցեր չեմ որոշում։ Այդ ի՞նչ մոնիտորինգ ես արել Գարեգին, բա որ որոշել ես, որ ժողովուրդը այն մարդկանց կողմից ա ում հետ ընկել էր ճապա։ Բայց մի օր առաջվա ժողովուրդը մեր ժողովուրդի հետ ոչ մի կապ չուներ։ Ու խոսում եք բանից, այդ սև ու սպիտակ գծերից, դուք ապելության քարոզ է անում Նիկոլ Փաշինյանը, վատ է կարա։ Երկու տարուկես է ինչ կտրվել եք կաթից մեռը կատելու, որը պատերազմել է գնացինք ձեր համար էլի ատիկ, եկան ատիկ, չեկան ատիկ, հլը մի հատ եք 45-ին գնում ենք երրաբլուր, էլի ատում եք, ով ատելության քարոզ անում, արա, բա որ ատելության քարոզ չանող էր, այդ ումից է իր վախն, ինչի չեք արետ օրը հետը կայլ էր Նիկոլի։ Այս ժողովուրդը ոչ մեկին մատով կապած չկա, հակառակ պատկերը միլիոնատ։ Ինչի՞ չեք ակտայլիք, որ այն ոչ մեկ բան չէր ասելու։ Էլի, էշ, էս սենց բան ենք ցելու ենք, դերս ասենք լավ դեր, էլ այնց աստակած գարձեր, դե դոկա է մի պրեզիդենտ մարդա, ու մարդը մի քիչ շակերտներին մեջ ես դեպքում, որ տենց էլ 50 սփյուրքա հայ կազմակերպությունների անունները չկարտած, որ տեսնենք 50-ից 49 դաշնակա մեկը ռակը։ Լրագրողները, հեռուստատեսությունները, ուրեմն հեռուստատեսությունները հակապետական գործունեություն են ծավալում, ընդհանրապես մենք մի օր էթիկայի հանձնաժողով, վերահսկող հանձնաժողով հեռուստատեսությունների աշխատանք ունենալու ենք, դեպի սկայպավատ ենք գնում։ Թե մեր երկիրն էս Բելգիայի օդ երկիր է, մի հայարևանը Ֆրանսիան, մյուսը Հոլանդիան, մեկն է Գերմանիան, մեր մոտ ծանսան ժոր, արա երկու թուրքի մեջ ապրում ենք, գոյատևում ենք, կայֆ ասենց, ու եսի մեր խորհրդարանն եմ դիմում, ընդհանրապես քաղաքացիական պայմանագիր կուսակցություն։ Դուք ստեղծվել եք հեղափոխության արդյունքում, ձեր գործունեությունը պիտի լինի հեղափոխական, ոչ թե կուսակցական ԿՊ, հեղափոխական, ձեր օրակարգերը սա պիտի լինեն հեղափոխական, կամ մեր հեղափոխությանը օրինական կարգով դուք այդ դեր եք կանոն, կամ ասում եք ինչը չեք ձգում, մենք ենք գալիս անոն, մենք ենք ձեր դեր կայնում։ Մեկ էլ է,
Ասումա այն մի հատ կա ես այն հին դեպուտատներից է հիմա ելել է միտինգ անում եկել է ասում է բանը որ ռադիոյում մտավ Նիկոլը միչեմ նա ինչից է էլի խոսում արա բա միչեմ ռադիոյում մտնելը սա Հայաստանը հելել է ոտի մեկը մի բան չէ խոսում հիմա 3 հոգով հելել է ոտի սա հայկական կանալները դրանից է խոսում դուք եք խոսում դա այն դաշնակների լրագրողի անունը ինչա չեմ հիշում Գեղամը Գեղամ Դու լրագրողեր իմի հելել ես ցույց ես տալիս որ դու ժամանակին լրագրող աշխատած վաղտա եղել ես միակողմանի լրագրող այսինքն կոնկրետ շահեր պաշտպանող դու գոնեմի խոսա խոսքի ազատությունից աղբապես ինչից խոսում ես խոսա բավականին լավ էլ կարդացած տղա ես խոսա լսենք կուզենք կընդունենք կուզենք չէ բայց գոնե դրանից մի խոսա ամոթ է արա Ակին մարդկանց գործից հանում են, այսի արդեն ահաց էին։ Գործից հանում են քաղաքական հայացքների համար։ Դեպք եք ուզում, Toyota Service-ից։ Այսօր եմ կարդացել, մարդուն քաղաքական հայացքների համար անել են։ Toyota Service-ը բոլորս գիտեք Robert Քոչարյանի տղինն է։ Տետենշի, դուցա, ես դա գիտեմ։ Nokia-ն էլ էր իրացել վախտերը, Toyota-ն էլ էր իրացել։ Մարդը հանել է։ Կամ ասում են եկեք միտինգի, թե չէ կհանենք։ Ուրեմն նախ եւ առաջ այդ մարդկանց եմ ուզում դիմեմ։ Այս ասողները ջանդամ։ Նայեք, ցավները տանեմ։ Ձեզ երբ որ գործից հանում են, դուք վերցնում գնում եք դատարան։ Գործով, որովհետեւ ձեզ աշխատանքից հեռացրել են։ Ձեզ աշխատանքից կարող են հեռացնել հետևյալ բան։ Նախորդ պիտի տեղեկացնեն։ Պիտի ասեն, թե ինչու՞մ եք թերացել ձեր աշխատանքի մեջ։ Այս ամեն ինչը պիտի հաստատվի, նոր ձեզ աշխատանքից հանեն 1-2 ամիս հետոյով։ Իրավունք չունեն։ Բայց տեսեք ինչ են անում։ Իրանք գործից անում են, վստահ լինելով, որ գլխի տակ չեն գտնի։ Ու հաճը արդեն մեջներս գցած է որ դատարանները իրանքի չնայած այս դատարանների թեմային կանդրը դառնա շանորն ենք դնելու ձեզ սաղիտ նախարարից բռնած ուրեմն կներեք գործից նայեք գործատուն նույնպես բիզնեսի մարդն է ինքը նույնպես աշխատում է իր աշխատանքը այսքանն է Դուք ներսում աշխատում եք այսքանը, բայց դա ձեր աշխատանքն է, դա ձեր իրավունքն է։ Հասկանում եք, դուք փոխշահավետ գործարքի մեջ եք, նույն գործի մեջ։ Ինքը ձեզ կարա գործից հեռացնի, ճիշտ, այնքան ինչքան դուք իրան։ Ասենք պատկերացնում եք տնօրին ասում եք վաղվարից մի արի գործի։ Սա մարդու Մած դուք ենք էլի մի պահ կապը գնաս, լսվում է նորմալ է սա։ Մի հատ գրեք։ Ինչ է լավ չի, արշակ չէ, կապը լավ չի, հա երևի։ Ինձ մոտ նորմալ է ամեն բան չես տալի, ոչինչ։ Այ հիմա ինձ ասեք, ոնց է ժողովուրդը։ Հիմա էլ է կտրտում։ Դե որ լավ է շարունակենք։ Իմ կարծիքով հիմա պիտի որ ամեն ինչ նորմալ լինի, ահա։ Տեսեք։ Դե որ հենց վատանակ ասեք։ Որտեղ էինք ասել դատարանը։ Ուրեմն հարգելիները ձեզ գործից հանում են։ Գնում եք դատարան, բայց բացի դա, տեսեք իրենք ինչ են անում։ Իրենք զուգահեռ ձեր գործից հանելով հանդերձ,
հելնում են բեմա հարթակից, խոսում են, որ քաղաքական հետապնդումների տակ են։ Դուք նույնպես, եթե ուզում եք ինձ ասած չախեք, գրում եք նամակ, տանում եք եվրո, իրենք այդ որ ասում են քաղաքական հետապնդումների տակ են, իհարկե մեզ չեն ասում, որովհետև մենք գիտենք, որ դա այդպես չի։ Իրենք դա ասում են միջազգային կառույցների համար, որպեսզի թույլատրեն Նիկոլին, որպեսզի վաղնել, ասեն, տեսեք, ինքը թույլ է, չի կարող։ Հասկանում եք։ Այդ դրա համար հենց գնում եք բան, նամակ եք կազմում, տանում եք Եվրոխորհրդարանի բան ունենք, այս 1000 տեղ ունենք միջազգային կառույցների։ Տանում ներկայացնում եք այնտեղ կոնկրետ, որ ձեր մարդու իրավունքները ոտնահարել են։ Ոտնահարելը կոնկրետ էս ինչ մարդը, էս ինչ խմավել, էս մարդու կավորնա կամ փեսելա կամ կոնկրետ ինքնա, հասկացա՞ք, որպեսզի իր բեմու բեմահարդակում հնչած խոսքը արժե զրկվի, որպեսզի դրանից մեր պետությունը չթուլանա։ Խնդրում եմ ձեզ, ես ուղղակի անունները չգիտեմ այդ ամեն ինչի, գրում եք Սիրուն հրապարակի վրա էլ տես դեր կա, տանում եք Եվրոմիության այդ բանը, ասում եք հան ախպեր ջան, այս մարդը իմ իրավունքները խախտել է, մարդու իմ աշխատելու իրավունքները խախտել է, թողնում եք ծրարը, այնտեղ գալիս եք, վերջ, կհավաքվեն 10-ը, 100-ը, իրենք չեն կարող դա հաշվի չառնել, հասկանում եք, ու արդեն նայում են, թե սա ով է, ու տեսնում են, որ այս մարդը խաբում է, որ թե հետապնդման տակ է, ինքը դիտավորյալ է անում, որովհետև այդ դիտավորյալը մենք գիտենք, իրենց մոտ թղթաբանությունով է, եվրոպացիների, ամերիկացիների, ռուսների, արտերկրացիների մոտ թղթաբանությունով է, թուղթը դրեք թողեթա, ցույց տվեք թողեթա, նամանավանդ որ փաստերը կան, մարդու իրավունքների ոտնահարում է դա, միայն մարդու իրավունքների բան մի դիմեք, դիմեք նաև նման տեղեր, որովհետև իրենք նույնպես խոսելուց խոսում են հենց այդ տեղերի համար, այդ տեղերում թուլացրեք իրենց, թուլացրեք հենց դրանով, ոչ ոք ոչ ոքի մեր երկրում իրավունք չունի գործից ուղղակի հանի, տենց բան չի լինում, չի կարելի, սա երկիր է, այս կաֆեի տերը ես եմ վաղվանից գործի, չկա, չգասա, չկա, չի կարա, որովհետև այդ կաֆեն այս երկրի մեջ է, ու դու մարդ ես, ունես քո իրավունքները, նայք էլ հստակ կանոնակարգ կա դրա համար, ուրեմն թող ինքը ռադ լինի, ու հենց այդ սիստեմով գրեք, անգամ եթե դատարանով չկարողանաք, անգամ չուզենաք շատ զալը տանեք, այդքան բանը գրեք, ու գրեք թե ինքը ձեր կարծիքով ում հետ ինչ կապեր ունի, տարեք, դրեք այնտեղ, սա նույնպես ծառայելու միջոց կհամարվի, ձև կհամարվի, ռադիոտուն գրավողի մասին խոսացողին նայ, ասում է հավաքական կերպարը մեր 90-ականներ ստեղծված Նիկոլայ եկավ վարի տվեց, դու որ հավաքական կերպարի մեջ էիր, կամ հիմի դից հավաքական կերպարով եք հրապարակում, թե ձեր կարծիքով է ժողովուրդը, եթե ուզում է հավաքական կերպարը ցույց տա, 1000 հոգով է ցույց տալի, իսկապես չգիտեք ո՞ւմ եք խաբում, ես գիտեմ դուք ո՞ւմ եք ուզում խաբել, դուք ուզում եք նույնպես համամոլորակային հայերը տես միանան սկսեն ինչ-որ տվայցեն եւ այլն եւ այլն, ու չեք ուզում հավատալ, որ աշխարհի հայերը թկած ունեն ձեր երեսին, որովհետև ձեր արած աշխատանքը տեսել են ախպեր, գոնե բարի եղեք, գնացեք ուրիշ մարդկանց բերեք կողքից, ասեք ինչ ասեմ, թող ասեմ, որ գոնե չճանաչենք, բայց կա այստեղ հարցի մյուս կողմը, ժողովուրդ, այո, իրենք իսկապես հավատում են, որ մենք էշ ենք, էլի չենք հասկանում, չնայած շատ բաներ էլի եմ ասում, ասում են միջազգային կառույցներին լսեցնելու համար, ու այդտեղ թուլացնում են մեր պետականությունը, որովհետև մանավանդ այս պահին մեր պետականությունը թուլացնելը դավաճանության լուրջ փորձ է, մեր հարգարժան Կավենշիկը ճակերտների մեջ հարգարժան, ինչ շատ են գրում, դերասան քաղաքականությամբ զբաղվում, ես քանի անգամ ասել եմ քաղաքականությամբ զբաղվել իմ համար ինչա, զբաղվում կա քաղաքականությամբ զբաղվել, ես զբաղվել եմ, զբաղվում կա, դա ինքը տուֆտա բան է, ինքը բարդ բան չի, ու եթե սրա այդ համաձայն չի հակառակ ուժը, որ դա առանձին ինձ գրում, այս ասեք Կավենշիկը որովա քաղաքական գործիչն է,
Ուղղակի ձեր բերանից, այս կավերնշիկի բերանից նույնպես։ Լսվում է հետևյալ արտահայտությունը, ով հայա թող գա։ Ես ասում եմ, ով հայա թող չգա։ Ով հայա պիտի չգա։ Ինչ հիմար բաներ եք խոսում արա, ոնց թե ով հայա թող գա։ Վատ եք դուք արա։ Ես ունեմ իմ գաղափարն իմ մտածքի ծելակերպը, ինձից հայել չլես ու չեմ գալի, հարցեր կա։ Ինչ գծե, ես հիմա ատելություն եմ սերմանում։ Թե դու հենց այդ բեմա հարթակից ատելություն սերմանեցիր։ Հիմա պատ երևակայությունների զոր տվեք ու պատկերացրեք, որ հայերը շատ լավ գիտեն, ճիշտը գալն է թե չգալը։ Ու եկողներից ովքեր են հայ, ովքեր չէ, ու չեկողներից ովքեր են հայ, ովքեր չէ։ Բառադի բաներ եք խոսում արա։ Ասմա, բա եթե հայեք ինչի՞ ստեղ կողքս կանգնած չէք։ Հիմա ես եմ քեզ հարց տալի, բա որ հայեր Ջաբրայելում խի կողքս կանգնած չէին, արա։ Հիմի դրա բազարն է, չէ՞ դու էլ անում։ Չեմ կարացել պայեմ, խի կողքս չէին, որ կարեն այդ։ Էլ էլ է, ու իրա խոսքի ընթացքում էլ հենց իմնը գնում է բան, էլի մա ցած ռեկլամ, էլի, որտեղ ջոգին, որ ստեղ բլթոցին շատ է, տակից դուրս են գա։ Ասում է, խոսք են տալիս, են բան, Սաղինա դիմում, էլի, էլ երբեք ոչ ոք բյուջե չի լապելու։ Էլ չենք լապելու, այսքան լապել, ընդունում ես, որ լապած է։ Չայկերտավոր ընդիմադիր իմ խոսքով հակապետական ուժի միտինգի ժամանակ դու հելնում ես խոսելու իրենց կողմից ու ընդունում ես, որ բյուջեն լապած է ու խոսք ես տալիս, որ էլ երբեք չի լապվելու։ Ես ճիշտ եմ հասկանում քեզ, եղբայր։ Ես ձեզ որպես կավայնչիկ անկեղծ ասեմ, հարգել եմ ձեր թիմը նույնպես, բայց դու մի բարձ, այ դու քաղաքականությամբ մի զբաղվի։ Ասմա լոզունգն է լավը, առանց Նիկոլ Հայաստան, շատ ուժերն է, ժողովրդը ասմա Նիկոլը ժողովրդի թեկնածուն է, ժողովրդը չէ ասում, հետի սա արդյունքները հետ են ցույց տալիս, ինչ կա չկա, այսքան առանց ժողովուրդ Հայաստան, այո ձեր քաղաքականությունը առանց ժողովուրդ Հայաստանի էլ հենց ձգտել է, դրա համար խթանել է արտագաղթը, որպեսի բնակության որոշակի թվի վրա կանգնի ու սիրունանի են ինչ-որ արել էր, արեց ու հիմա էլ էլի ուզումը շարունակի։ Դրա համար նեղվում էիք, որ արտագաղթ չկար, կար ներգաղթ, այդտեղ ժողովուրդը հաղթել էր իր հեղափոխության արդյունքում ու հիմա ամեն ինչ անում եք հիասթափություն առաջացնեք, որպեսի լինի արտագաղթ, ստվար հաղթել, որպեսի դուք այդ էլ որպես խաղակարդ օգտագործեք։ Այսքան այն ինչով ձեր դեմ կրվել եք, դուք այդ մարտավարությունն եք ընտրել, ինձ ձենքով կրվում է թշնամին, այդ ձենքով դու պիտի կրվես, այսքան դուք ժողովրդին արդեն համարել եք թշնամի ու ինձ ձենքով ձեր դեմ կրվել է, փողոց փակելով, բաս ձեր դուք շեշտելով ձեր լապացները, ամեն ինչը, դուք նույն բաները առանց հիմքերից ես ֆրցնում եք իրա դեմ ու շատ տարածում, որպեսզի ժողովրդի մեջ հիասթափություն առաջացնեք, դուք հիմա այստեղից, որ հասնում եք Սյունիքի մարզ ու ճանապարհ եք փակում, փակում եք, որպեսզի սյունեցիների մոտ առաջացնեք հիասթափություն, որովհետև դուք մեղրին եք ծախել։ Դաշնակները հելել են, Հայաստանի փրկության ճակատ են բացել, որ Վիտալի Բալասանյանը բերան-բերան լինելով նախագահի թեկնածու Արցախի, որ ասում էր Արցախի
ապագան մենք տեսնում ենք միայն Ռուսաստանի կազմում։ Սա ձեզ դաշնակներ Աղաբեկյանից սկսած, ով որ հանրդում Ստոլբերգ կտրում պատերազմի օրերին, ձեզ ոչ մի հայրենիքի փրկության չէր հուշում։ Լավ, ասենք դեպի ասպեկտը Վիտոնը մի բան ասելա։ Հիմա Վիտոն Արցախի անվտանգության խորհրդին, հիմա իր մոտ լիքը ինքը հնարավորություն ունի, հիմա էլ բան չի հուշում, արա գոնե ձեղի մար խոսալ սովորեք, գոնե պայմանավորվեք, ասեք ապեք, աղոց պետք լինի մի երկու բառեր կես բշտել չնեղանաս, մենք ենք, չեք պայմում։ Ես վստահ եմ, որ Սյունիքի մեծամասնությունը չի հիասթափվել, իհարկե, դուք դեռ պայքարելու գիտեք ինչքան բան ունեք, դո մենք էլ ձեր հետ։ Միայն ցույց տվեք դա, որովհետև ինչքան դուք կարող եք ոգևորվել, թե որտեղ ինչ ա կատարվում, հավատացեք, այնտեղ էլ այդ նույնքան ոգևորվում է, թե այդտեղ ինչ ա կատարվում։ Ցույց տվեք, ժողովուրդ ջան, մի փոքր իսկապես վաղուց ժամանակ հասկանալու, այս ամեն ինչի տերը մենք ենք, մենք կամ լավ տնվոր ենք, կամ վատ տնվոր ենք։ Ինչ վերաբերվում է արտարադրության նախարարությանը, Էմորյանի ուզում էին մտնեին արտարադրության նախարարություն, անենց էի ուզում մտնեին այդ պահին, անկեղծ եմ ասում, որտեղ ոնց նայում են վերջ առաջ, կամ մենք ենք մտնելու, կամ իրանք։ Մեր պատգամ ադմիններին հարց եմ ուզում տալ, օրենքից հասկացող իրավաբաններ կան այստեղ իմ ընկերների մեջ, դիտորդների մեջ, խնդրում եմ, ես հարցին պատասխանեք, ընդհանրապես իրավական սիստեմ կա անվստահության ինչ-որ բան հայտնելու, դատավորներից սկսած, որպեսի չգնանք, էլի ճամփագենք, դուր, դարպաս, չգիտեմ, տանդուր, հետո սրանք գան, հետո տանկ իրար, բան, կա տենց մի բան, եթե կա, խնդրում եմ, հուշեք ու այդ կողմից սկսենք պայքարել, ընդհանրապես հայրենասեր իրավաբաններ կան, մենք հասկանալ, չհասկանալով, ենթադրելով խոսում ենք, այս իրավաբան աղբյուրները չեն ուզում այդ տեղերը չարժվեն, կարող նա խումբ ստեղծեք ու իրավաբանորեն պաշտպանեք ընդհանրապես այսօրվա սիտուացիան նախկին բորերիներից։ Ես գիտեմ, որ առանձին վերցած շատ լավ իրավաբաններ ունենք ու նրանց մի մասը իսկապես սրտացավ է իրենց հայրենիքին, քայլ արեք, իրավաբանորեն, մենք շատ բան չենք հասկանում, սովորական քաղաքացի, մենք ինչ չմանանք, ինչ անենք, մենք խոսում ենք, սենց ինչ-որ ասում ենք, ներվայնանում ենք, նյարդայնանում ենք, դուխ ենք տալիս իրար, մանտրաշ ենք ընկնում իրարից, կո, լավ այց է։ Ես կարող եմ խոսեմ, օրինակ կեղծ լրատվությունից, պրոպագանդան որն է, որն էր ավելի ճիշտ, որը սխալ, օրինակ, որ երկու տարի լսնում են ականջներս, բոլորիս ականջները, պարգևավճարները, պարգևավճարները, դիկի տոնեան, դու պարգևավճար չես տանում, ընդհանրապես մինչև հեղափոխությունը չի եղել պարգևավճար, հարց ասա, պատասխանեք, ախպեր, ուզում ենք հասկանանք։ Ես գիտեմ, որ պարգևավճարը տալիս են որոշակի ավել գործ արածի համար, ոնց որ ցանկ, ասենք ես բանվոր եմ, 5000 եմ պայմանավորվել օրը իմ աշխատանքը, ավել աշխատանքը մանում 6000 են տալիս կամ 7000, իմ կարծիքով դա էլ է այդպես, եթե այդպես չխնդրեմ սրանել, նույն իրավաբան մեր ընկերները, մեր հայրենակիցները, ակտիվ եղեք, գործարանների հետ կապված, ուրեմն այսօր մի շատ վտանգավոր բան եմ լսել Պեն Արտակից, ասում է գործադուլ կանենք, գործարանները կփակվեն, ես բոլորս գիտեն գործարանների 90%-ը դրանցն է, հա, վերցրեցին ու փակեցին, դե միջև դրանց հարցը լուծեին, ահագին բարդ պրոցես է ստացվում, վերցրեք, պետականացրեք, իրանք սենց-տենց փակելու են այդ գործարանները, ու ընտեղ լինելու նորմալ բաներով, բաժնետոմսերով, հասարակ մարդիկ, նորմալ մարդիկ կարող են լինել բիզնեսմեն, բիզնեսի տեր,
Գիտեք ինչ են փակելու, որովհետև օրինական դաշտ են մտել, ու պիտի հարկեր մուծեն, ու ստացվում է այնպես, որ այն ժամանակ, որ հարկ չեն մուծում, ռիսկի միլիոնատեր էին դառնում, հիմա որ այդ առանձնացի հետ կապված հարկեր մուծեն, թաք են տալիս, հասկանում եք ոնց են կերը երկիրը. Այդպես են կերը երկիրը. Պետականացրեք, ես համաձայն եմ, պետականացրեք, հետո պետությունը թող կանգնի գլխին 50+1-ով, սեփականաշ նորմալ իրավունք տա այլ մարդկանց, ինչ անշանակում էսի, պատերազմից հետո ես ինչ կայֆերի մեջ եք, դպրոցների տնօրեններ, արդեն թվերով է դպրոցների թվերա գալիս, ես ինչ դպրոց է, ինչ դպրոց է, գործադուլ ենք հայտարարում, ամի սիկտի երեք էլի, բակակտաս ձեզ ուսում ենք հանենք, ու որ հանում ենք, մուտիտ եք կծում, յանի ոնց ինձ իրավունք չունեին հանեն, հելենք, ու վարշես նախարարությունը կրտության, միատլու իմի եկեք սաղըտ ապդետ եղեք միատարա, չէ աշխատովտը սիկտիր էլի, չէ աշխատովտը չէ աշխատի, ուրախ ենք մենակ, գինըտ ուսուցիչներին է վերաբերվում, մրցույթներ հայտարեք, տեսեք ինչքան նորմալ երեխ եք են գալու ժողովի ինստիտուտը, է բանը ավարտած, ու առանց 3000 նոս մաղարիշների են նստելու ու լավ էլ դասատու են ընլնելու, ու լավ էլ տնօրեն են լինելու, կարծես դրան են սպասում, ռադ եղեք, Սերժի նկարները գլխներից վերևը պահած տնօրեններ, գործադիլ է մանելու, շնորհակալություն, իսկ նախարարությունը պիտի շատ ակտիվ լինի, ու լինի բավականին հետևողական, սա Հայաստանում ամենակարևոր նախարարություններից մեկն է, երեք ինձ համար երեքից ավելի կարևոր բոլորն են կարևոր, բայց այդ երեքը ամենակարևորն են, մեկը հենց այս նախարարությունն է կրթության, կրթության, գիտության, երիտասարդության հարցերի սփյուռքի ահռելի աշխատանք կա, ինչը չեք հասնում, ախպեր, խնդրում եմ դիմեք, խոսեք, բարձի, խոսեք, ասեք, խնդիրներ կա, ժողովուրդ չենք հասնում, աշխատավարձի տեղեր չունեք, ըստ ցանկության, ես միած սիտուացիա կա, կարակ օգտակար լինեք, ամեն գյուղում պատրաստ կլինեն, օգտակար լինեն, ոչ թե 21-րդ դարում փեդո-փեջը վառեն, տանորենը որոշի, ինքը գործադուլ է անում, Յանն միջև էլ մի գնա գալիս եմ դասատվե, ձեր դաստավածի ձերներ, սկո հորը, որ դաս էիք հայտարարել, ձեր դաս սիրակության օրն էր էդի, ու ընդեղ երեխ էիք կայն, որ ձերները ծաղիկներ էր կոտրվում, իրենց հերոսների մոտ գնալուս, դա ձեր տավաս դաս սիրակությունն է, 3000 դոլարով ուսուցիչներ դարացներ, շատ չանեք հատիկ-հատիկ անձնական, ամեն դպրոց իրա անձով անունով ազգանով կանեմ ջրի երես, պաշիստի պատասխանի տակից դուր չեք կդատվեք, հասկանում եք դու, ես շաշակում գործը, դու ով ես գործա դու լես անում, արա, բել եմ եք ես նայի, վրից ընպետ հոտ կաշի, արա, հներ էլիլ ասումա, եթե ոչ որ էր անց, ուրեմ շապատ էլ նաց, հեն, կարապայքը ամիսներ անց մեկը հրաժարական կտան, ամիսներ անց լսի հլը, մեզ մինչև գարու շատ առակ ոտի կանգնել ա պետք, էր ռեսուրսները, որ դուք դնում եք պետությունը թուլացնելուն, ճիշտ հակառակը դնեք պետությունը ուժեղացնելուն, հենց հիմա մենք կարող ենք նորից այո Սյունիքի մարզում ես ունեցնային ազել դավակ ազենք տալի, դնենք հաշվենք գորվա ծախսերը ձեր, ու տենենք պետության համար առանձին վերցած ինչքան ծախս ունեք առած դուք վապշե, ունեք դե չունեք ձեր ջեբից, բայ մի ոնց ադարը ձեր ջեբից հակապետական գործունեության համար փող կա, բայց պետության համար փող չկա ախպեր, դրա համար էլ որ հազարատ այբենարաներ պետ որպեսզի ես տանեի Հոլանդիա 18 տարի առաջ, ինձ ասում եք
Սկսի փյուրքի փողերը բրձելա թող ուղարկեն այդ հազարը Տայբերանը առնեն, էլի։ Սենց են կրթել։ Ընդհանրապես, ես հիմա մի փոքր խոսեմ արտերկրում ապրող հայերի հետ։ Խնդրեմ, դուք էլ պահանջատեր լինեք, էլ։ Շատ եմ խնդրում ձեզ, ասենք ո՞նց անենք։ Կուսակցական գործունեությունները բավարար արգել եք ձեր մոտ։ Դիմեք ձեր երկրի կառավարությանը նամակով, ասենք եթե կուսակցությունը բացում լա ժողովրդավարական երկիր է, կուսակցություն կարա բացվի, թող բացվի, բայց հայ հայերեն հայկական բառը իրավունք չունի մեջը լինի, որովհետև իրեն չեն ներկայացնում հայ հայերեն հայկականը։ Այդ կուսակցությունները դրծելու դրսի հայերին պարակտելու համար են, միայն ու միայն, ու մի հատ էլ նայեք հլը տեսեք այդ որ կուսակցությունները կան դրսում։ Չէ, ես գիտեմ, ու դրանից արեք եզրակացություն ձեր հետագա քայլերի համար։ Էլ չխոսա, որ կոնսուլներին պարտադրեք աշխատել, ամեն ամիս ձեր հետ պիտի իրենք կապ ունենան, ասեն ինչ են արել, ինչ են թողել։ Երբ որ համայնքում միջոցառում է ու զանգում է, կոնսուլը պիտի վազելով գա, վազելով, տապով, այս շնչայղձնելով, ես վազելով պիտի գա։ Ու իր խոսքը շատ կարևոր ասի, ու սկսի մտածել, թե այդ մշակույթը ոնց ինքը կարող օգտագործի, որպեսզի այն մի տեղն էլ սենց լինի։ Ոչ թե դառնա պասպորտ սեղանի աշխատող։ Ես էլ արտգործնախարարությանն եմ դիմում։ Մի հատ վերանայեք ձեր կոնսուլներին։ Կուզեք սպյուրքա հայերը վերանայեն։ Մի հատ էլ վերանայեն, սենց խառաքսերի սիկաները ուղարկեն հերթով։ Հետ կաճեք։ Ժողովուրդը մի օր կսկսի երբեք ոչ ոքի դեմ չվճարել։ Ես չեմ սպառնում, թե դուք սովից կմեռնեք, որովհետև դուք արդեն դիզել եք։ Բայց դուք երբեք չեք էլ կարողանա ձեր մասնագիտությունը օգտագործել ձեր կյանքում։ Ու լինել նենց երկրում, որտեղ որ հայեր կլինեն հանկարծ։ Դաշնակներին ենթարապես չեմ ուզում անդրադառնալ սփյուռքում։ Ով դաշնակ չի մեր հետ չի, հայ չի, սկզբունքով աշխատում են, մանավատ արաբական երկրներում, մանավատ Պարսկաստանում, Սիրիայում, Լիբանանում, Կանադայում, Ֆրանսիայում,